Մեզ ընկալում են որպես թշնամի եւ մենք ընկալում ենք որպես թշնամի։ Քանի մեզ ընկալում են որպես թշնամի, այնքան մենք ընկալում ենք որպես թշնամի։ Ինչքան մենք ընկալում ենք որպես թշնամի, այնքան մեզ ընկալում են որպես թշնամի։ Փաշինյանի մեկշաբաթյա վաղեմության այս վերլուծությունը բուրըն կերպով քննարկվեց, հիմնականում անհստակության պատճառով։ Կարճ ժամանակ անց դրա փոքրինչ պարզ տարբերակն արտահայտեց անվտանգության խորհրդի քարտուղարը։ Եթե մենք գնում ենք տարածաշրջանի ապաշրջափակման, ապա մեր մոտեցումներում որոշակի շտկումներ պետք է լինեն, եւ մենք այդ ուղությամբ աշխատում ենք։ Այսինքն Թուրքիան էլ ճշտամի պետություն չի։ Նայեք, միանշանակ պնդել, որ որևէ վտանգ չի գալիս Թուրքիայից, սխալ կլինի, բայց ընդհանուր տարածաշրջանում ընթացող գործընթացները նաև այլ հնարավորություններ են տալիս։ Գրիգորյանի խուսափողական այս պատասխանն առավել աղմկահարույց էր, գոնե առնվազն այն պատճառով, որ ապրիլի 24-ը սարերի հետևում չէ։ Նիկոլական իշխանությունը ապրիլի 24-ին ընդառաջ պրոթուրքական ագրեսիվ քարոզ է սկսել։ Ակնհայտ է, որ սրանք թուրքերի հետ ունեն ոչ հրապարակային շփումներ ու պայմանավորվածություններ։ Կարելի է հետևություն անել, որ գոյություն ունի հայ-թուրքական գաղտնի գործընթաց ապրիլի 24-ին ու Բայդենից եկող դրական սիգնալներին ընդառաջ սրան ինչ անուն կտակ։ Սիրուն ձևով տրվում է ազգադավների հայակործան քաղաքականության նոր փուլի մեկնարկը։ Այս մարդը բացահայտ դավաճան է թուրքական շահերի բացահայտ սպասարկու բացահայտ։ Գիտենք, որ թուրք Նիկոլների դավաճանական բանդը շտկել է իր մոտեցումները Թուրքիայի եւ Ադրբեջանի հանդեպ։ Թուրքի կոշիկները լիզել են ու շտկել են մոտեցումներն իրենց Քիրվանների հանդեպ, իսկ 5000 զոհերի ծնողներն ու հարազատները, հազարավոր հաշմանդամ ու անթամալույց դարձած տղաները գիտեն, որ թուրքն այլևս թշնամի չէ, որթե կորուստ ծնողները գիտեն, որ թուրք Նիկոլի ոհմակը իրենց որդիների գլուխը կերավ, որ Թուրքիայի հանդեպ մոտեցումները շտկվեն, կապիտուլյանտ ստահակներ, կարող եք այդքանն ասել Եռաբլուրում մեր նահատակների ծնողների ներկայությամբ։ Անկախ պատգամավոր Գևորգ Պետրոսյանն էլ չվարանեց անվտանգության խորհրդի քարտուղարին խորհուրդ տալ։ Գնա քեզ առաջիկա աղբամանի մոտ կրակի ու քծվի մեջը։ Ու քանի դեռ Ալիևը 44-օրյա պատերազմի դաժան հանցանքները մարսած, հիմա էլ Զանգեզուրն է ադրբեջանական համարում, Փաշինյանը ավելի է ընդգծում իրենց հայտարարությունների բովանդակությունը։ Կրկին խաղաղ սիրություն է քարոզում։ Մենք պիտի պատրաստվենք անընդհատ պատերազմների, ոչ, մենք պիտի պատրաստվենք եւ տարածաշրջանը պատրաստենք անընդհատ երկարատև եւ կայուն խաղաղության։ Ու սրա համար մենք պետք է եւ ոչ միայն մենք, այլև տարածաշրջանի երկրները պետք է վերագնահատենք բոլորով մեր փոխադարձ վերաբերմունքը եւ մեր փոխադարձ կեցվածքը։ Թերևս նաև սրանով կարելի է բացատրել այն, որ Փաշինյանի անվտանգության երաշխավոր ոստիկանության աշխատավարձը երկրաչափական պրոգրեսիայով է աճում, իսկ երկրի անվտանգության երաշխավորինը, բանակինը, կայուն կերպով ամփոփող է։